Ողջույն եւ բարի գալուստ Ֆանզոն YouTube-յան ալիք։ Եկեք այսօր միասին հասկանանք, թե ինչ է մարքեթինգը։ Մարքեթինգը միայն վաճառք չէ։ Պարզ ասած, այն գործընթաց է, որը անում է յուրաքանչյուր բիզնես, որպեսզի գտնի իր հաճախորդին, հասկանա նրա ցանկությունները եւ առաջարկի այն, ինչ նա ուզում է։ Եթե մարքեթինգը չկա, նույնիսկ լավագույն ապրանքը կարող է չվաճառվել։ Իսկ ճիշտ մարքեթինգի առկայության դեպքում նույնիսկ միջին ապրանքը կարող է շատ լավ վաճառվել։ Օրինակ, եթե դու Instagram-ում տեսնում ես գեղեցիկ գովազդ ու մտածում ես՝ սա ինձ պետք է, դա մարքեթինգի արդյունք է։ Մարքեթինգը շատ ավելին է, քան պարզապես գովազդ։ Այն ունի հինգ հիմնական քայլ։ Առաջինը՝ հաճախորդների ճանաչում։ Հասկանալ, թե ով է մեր հաճախորդը, ինչ խնդիրներ ունի եւ ինչ է ցանկանում։ Երկրորդը՝ ապրանքի դիրքավորում, առաջարկել այն, ինչ օգտակար է մարդկանց։ Երրորդը՝ գովազդ եւ հաղորդակցություն, ճիշտ մոտեցմամբ պատմել մեր ապրանքի մասին։ Չորրորդ՝ վաճառքի աջակցություն, համոզվել, որ հաճախորդը նորից հեշտությամբ կարող է ձեռք բերել այն։ Չորրորդը՝ վաճառքի աջակցություն, համոզվել, որ հաճախորդը հեշտությամբ կարող է ձեռք բերել այն։ Հինգերորդը՝ հաճախորդի հետ կապ եւ հարաբերություններ, ստեղծել այնպիսի պայմաններ, միջավայր, որպեսզի չկորցնենք հաճախորդի հետ կապը։ Կարճ ասած, մարքեթինգը այն է, ինչն օգնում է մարդկանց տեսնել եւ զգալ, որ ապրանքը ստեղծված է հենց իրենց համար։ Եթե այս տեսանյութը հետաքրքիր էր, չմոռանաս հավանել եւ արձանագրվել Ֆանզոնի YouTube-յան ալիքին։ Իսկ մեկնաբանությունների հատվածում կարող ես գրել, թե հաջորդ տեսանյութում ինչի մասին զրուցենք։ Դե ինչ, մինչ հանդիպում։